դիմակների հետ կապված շատ եք քննարկում այն մասին, որ մեր պաշտոնական ուղերձը դիմակների հետ կապված այս ընթացքում փոխվել է, ես այսօր առավոտյան միջազգային լրատվության հետևելով արձանագրեցի, որ աշխարհի նույնիսկ ղերզարգացած երկրներ կան, որտեղ նոր հիմա ամբողջական դիմակների հետ կապված ուղերձը փոխվում է։ Ես արձանագրեցի, որ այդ ģer zargasած երկրներից մեկի ղեկավարը բավական երկար ժամանակ սկզբունքորեն չի դիմա հակառակն է ասել դիմակների հետ կապված եւ այսօր պաշտոնապես արձանագրել է, որ այո, ինքը եւս ընդունում է, որ դիմակները պետք է լինեն պարտադիր եւ կրվեն։ Եվ պարոն Գևորգյան, ես ճիշտ եմ հասկանում, որ դիմակների շուկայում մենք էական գնանկում ունենք։ Այո, պարոն Վարչապետ, դուք միանշանակ ճիշտ եք, բայց հիմա մի հատ ուրիշ խնդիր ունենք արդեն։ Ներկրված դիմակները, քանի որ մի 200-ից առաջ ներկվեր ռոշակի թանկ գնով են ներկրվել, տեղական արտարությունը 60 դրամա ու հիմա ունենք դիմակների profit, այսինքն ավելի շատ դիմակ ունեն, քան վաճառվում, մի հատ արտահանում արդեն կատարվել է Հայաստանի դիմակների 60 դրամով մյուս խմբականակի համար եւս հայտարակվել է։ Հիմա մենք երկու խնդրի առաջ ենք անցած, որ պետք է լուծենք։ Եթե մենք չենք ཐողումés դիմակների արտահանումը ապա տնտեսվարությունը ստիփացը լինելու մի քուցը վնասով, բայց ավելի շատ վաճառեմ, որտեղ չի վաճառվում, եթե ཐողում ենք, ապա գինը մնում է Կայուն այս 60 դրամ տեղականը եւ մի փոքր ավելի թանկ դրսից ներկրված որտեւ դերևս միջազգային շուկայում ի՞նչ որ խմբականակ կգա որ խմբականակը սպասվում մոտ 1 անցուntածք որ ավելի քեժանան հիմա տեսեք բայց այդ տեղից մենք այլ եզրակացություն պետք է անենք դիմակների հետ կապված ելի ուզում եմ մենք հիշենք մեր փուլերը սկզբնական շրջանում երբ որ աշխարում կար շուկայում դեֆիցիտ մեծ դեֆիցիտ ամբողջ աշխարում եւ հայաստանում էլ գները 200 դրամից ավել էին Եվ այդ ժամանակ խնդիր կար այնպես կառավարել իրավիճակը, որ գոնե առողջապահական հիմնարկների համար հնարավոր լինի դիմակներ ձեռք բերել։ Երկրորդ փուլը այն է, երբ որ շուկայում կար դիմակ եւ դրանք բավականին գնով բարձր էին եւ մենք եկանք են համոզման, որ պետք է դիմակները դարձնել ապտադիր։ Հասկանալով սակայն գների բարձր լինելը, մենք ասացինք, որ շատ լավ Նրանք ովքեր հնարավորությունն են ցորանային արտադրության դիմակ կրել թող կրեն, նրանք ովքեր ճունեն այդ հնարավորությունը թող տնային պայմաններում պատրաստված դիմակներ կրեն։ Հիմա մենք ունենք գնանկում եւ ունենք պրոֆիցիտ։ Հիմա մենք կարող ենք ավելի անցնել երրորդ փուլին։ Մեր բոլոր քաղաքացիներին կոճ անել, որ կրեն բացառապես ցորանային արտադրության դիմակ։ Է, կան, պես, եվ պան Գևորգյան, ձեր ասած հարցը կլուծվի այդպես։ Եվ ըստ էության մենք այսօր շուկայում երբ որ նայում ենք դիմակների սպարման ծավալները, այսինքն ամes պետք չի նույնիսկ գնալ փողոցում մոնիտորինգ անել։ Մենք տեսնում ենք ամոն, ամեն օր երկում քանի դիմակ է սպառվում, եւ մեզ համար ակնհայտ է, որ մեր քա սիրելի քաղաքացիների մեծամասնությունը ամենայն դեպքում ցորանային արտադրության դիմակ չի գրել։ Եվ նաև մենք ասել ենք որ գործառնային արտադրության դիմակները իրենք իրենց կանխարգելիչ նշանակությամբ շատ ավելի շատ ավելի օգտակար են։ Մանավանդ որ ես անկեղծ եմ ուզում ասել որ այս ընթացքում երբ որ փողոցներում շրջայցեր եմ արել դիմակ բաժանելու համար ես տեսել եմ քաղաքացիներ ովքեր ովքեր կգրում են մոտավորապես այսպիսի ցանցայինությամ դիմակներ՝ ուղղակի ֆորմալ բանը ողնելու համար։ Բայց ես էլի ուզում եմ երեկել մի այսպիսի բան նկատեցի, երևույթ նկատեցի, երբ որ ես մեքենայով շարժվում եմ եւ մայթերին կանգնած քաղաքացիներին ենթադրում եմ պետական պահպանության ծառայության այդ փարոսիկներով մեքենան է տեսնելս, ասած այսպես մայթերում կանգնած ասենք իմ շարժին զուգընթաց մարդիկ դիմակը որ ծնոտի տակից բացացնում են քթին են դնում։ Ես չեմ հասկանում սա։ Գիտեք դիմակը, սիրելի հայերենակիցներ, ախորը դիմակը հո ինձ համար չեք գրում, կամ կառավարության համար չեք գրում, կամ ոստիկանի համար չեք գրում, որ ոստիկան տեսնելիս բացացնեք, ոստիկանը անցնի իջացնեք։ Այստեղ մի շատ շատ կարևոր է այս հանգամանքը։ Ինձ համար Ես ինձ համար ես գրում եմ դիմակ եւ ինչ շրջապատող մարդկանց համար բայց ելի ամեն քաղաքացի պետք է հասկանա որ կառավարության համար չի դիմակը գրում Չնայած մյուս կողմից այո մեր խնդիրննա որ մարդկանց այդ հաղորդակցությունը վարել շառունակ անընդհատ առանց հոգնելու ոնց որ ու այդ ակցիաները պետք է շառունակ է դիմակ բաժանելու այդ կապված բոլոր այն հասարակական կազմակերպությունները քաղաքացիները բոլոր նրանք ովքեր ունեն այդ հնարավորությունը, թողաննթա տանեն դա, դա շատ կարևոր է, բայց մենց կողմից վարչական մեթոդներն էլ պետք է կիրառվի, ելի արձանագրելով մենք ոչ մեկին չենք ուզում ตุգանենք, ոչ մեկին։ Վարչական միջոցի նպատակը որ մարդիկ կրեն դիմակ կամ ասենք որ մարդիկ ունեն ընտրություն չตุգանվելու, կրել դիմակ եւ չตุգանվել։